Այսօր ես կպատրաստեմ խաշլամա, դրա համար ես վերցրել եմ կարտոֆիլ, 5 հատ կարտոֆիլ, բիբար 2 հատ, վերցրել եմ 2 գույն, սող 1 հատ, լոլիկ 3 հատ, գազար, կանաչի, և վերցրել եմ կծուբի բար, դա նախասիրության հարց է, եթե սիրում եք, կարող եք վերցնել, եթե ոչ, ոչ։ Կարտոֆիլը այսպես շերտերով կտրատում են, հերթով շերտերով դասավորելու են բոլոր բաղադրիչները։ Կարող եք կարտոֆիլը նույնիսկ չկտրատել, ամբողջական դնել, բայց որպեսզի արագ եփվի և ավելի հեշտ լինի, կտրատելը ավելի հարմար տարբերակ է։ Այնուհետև հաջորդ շերտը կլինի բիբարը, այսպես օղակաձև կտրատում ենք գեղեցիկ շարում։ Այնուհետև լոլիկները կտրատում ենք շերտերով և շարում հաջորդ շերտը։ Լոլիկները կարող եք կեղևով անել, կարող եք կեղևը հանել, ես կեղևը թողնում եմ, այդպես համարվելի հետաքրքիր է դառնում իմ կարծիքով և ավելի ամբողջական են ստացվում լոլիկները, դա ինձ ավելի դուր է գալիս։ Այսպես շերտերով հաջորդ շերտը անում ենք սոխը, սոխը նույնպես կիսալուսնաձև կտրատում է և շարում լոլիկի վրա հավասարապես, այսպես տարածելով։ Այնուհետև գազարը, կարող եք գազար չավելացնել, դա նախասիրության հարց է էլի, ես գազար ավելացնում եմ խաշլամային, գազարը շատ մանր կտորներով չեմ անում, այսպես խոշոր, ամ տեսքն է ապահովում, ամ գունային կաման, կարծում եմ և համը իր հերթն է։ Այսպես հերթական նորից շերտերը դասավորում եմ, միսը ես նախապես խաշել եմ, 1 ժամ եփվել է միսը, ապա շարում եմ մսի կտորները, միսը ես եփել եմ ավելացնելով մսաջրին դափնու տերև և ոչ չաղացած սև պղպեղ և իհարկե աղ։ Այսպես հերթականությամբ շարում եմ մսի կտորները, հերթական շերտը,
ցանկալի է յուղոտ կտորներով, որպեսզի համը ավելի լավ ստացվի։ Եվ հերթականությամբ նորից շարում հերթական շերտերը, մի բարը, այնուհետև կավելացնեմ կծուբի բարը։ Կծուբի բարը ես չեմ կտրատելու, ուղղակի ծայրից կտրելու եմ, որպեսի համը տա ճաշին, բայց շատ կծու չլինի, ընթացքում կարելի է հանել, կարելի է թողնել, եթե չեք ուզում շատ կծու լինի, կարող եք ընթացքում հանել, ուղղակի համը կտա, ես թողնելու եմ։ Ուղղակի բիբարը այսպես ծայրը կտրելով կտեղավորեմ շերտերի մեջ։ Այնուհետև կշարեմ նորից կիսալուսնաձև կտրատած սոխը, այսպես հավասարապես բաշխելով, և կկտրատեմ կանաչին։ Ես վերցրել եմ համեմ և մաղադանոս, ավելացնելու եմ նաև ցիտրոն, եթե թարմ ցիտրոն ունենք, ավելի լավ է թարմ ավելացնենք, ես այս պահին ավելացնելու եմ չորացրած ցուկը, ընթացքում եփելուց կավելացնեմ։ Կանաչին այսպես կտրատում ենք մաներ, և ավելացնում խաշլամայի վրա, այսպես հաջորդական շերտը կլինի կանաչին։ Այնուհետև կավելացնեմ մսի արգանակը, քամիչով կքամեմ, որպեսի հատիկները չլցվեն, ահա այսպես, մսի արգանակը կլցնեմ այնքան, որ կացայի կեսը լցվի, պետք չի ամբողջությամբ լցվի, ինչքան ջուրը քիչ լինի, այնքան համեղ կստացվի խաշլամայի։ Այնուհետև ես ավելացնում եմ գույնի համար և իհարկե համի համար բիբարի մածուկ մի փոքր, այդպես ավելի համեղ է ստացվում իմ կարծիքով։ Հետևաբար համեմունքները, կարմիր բիբար, սև բիբար, աղ, աղը շատ չեմ լցնում, քանի որ ես մսի արգանակի մեջ արդեն լցրել եմ աղ, կափարիչը կփակեմ, դնեմ գազաջախին, ահա արդեն եռում է մեր խաշլաման, արդեն ինչպիսի տեսք ունի։ Ընդհանուր առմամբ ես եփեցի մեկ ժամ, մեկ ժամում արդեն պատրաստ է խաշլաման, ահա խնդրեմ ինչպիսի համեղ ախորժալի տեսք ունի, փորձեք, կարծում եմ կհավանեք այս տարբերակը։